Հաղորդման հովանավորն է Կոզյանի ապրանքանիշը։ Լոս Անջելեսից Հորիզոն հեռուստաընկերության ուղիղ եթերում իր աշխատանքն է սկսում Newsroom լրատվականը, ստուդիայում աշխատում է Վրույր Թադևոսյանը։ Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, հաղորդման սկզբում նախ տեղեկացնեմ, որ այս պահին իրավիճակը Սյունիքում հարաբերականորեն կայուն է, մարտական գործողություններ կամ բախումներ տեղի չեն ունեցել վերջին ժամերի ընթացքում։ Մինչդեռ շատ ավելի վտանգավոր է տեղեկատվության պակասի իրողությունը կամ դրա իրարամերժ լինելը, մասնավորապես մեր նախորդ թողարկման ընթացքում, եթե հիշում եք, մենք տեղեկատվություն հաղորդեցինք այն մասին, որ վերջին բախումների ընթացքում կա 15 զոհ։ Այս մասին խոսել էր նաև Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Էդուարդ Աղաջանյանը։ Պաշտպանության նախարարությունը ընդհուպ մինչև այսօր հայտնում է ընդամենը 1 զոհի մասին։ Նաև Ադրբեջանի կողմից անձազերծած այս վերջին ագրեսիայի հետևանքով մենք ունենք 15 մեր հայրենակիցներ գերեվարվել են։ Այս ներողություն 12 մեր հայրենակցի գերեվարման մասին է հիմա հաղորդվում, որոշ տեղեկատվություններ կան նաև 13 գերեվարվածների մասին։ Պաշտպանության նախարարությունը հաղորդում է նաև 24 անհայտ կորած զինվորների մասին, որոնց հետ կապը ընդհատվել է եւ մինչեւ հիմա տեղեկատվություն չկա նրանց որպիսության մասին։ Այս թեմաներին մանրամասնորեն կանդրադառնանք նաև մեր հաջորդ թողարկումների ընթացքում, այն դեպքում, երբ լինեն ավելի հստակ եւ ճշգրիտ տեղեկություններ։ Նաև Հանրային հեռուստաընկերության եթերում Անդրանիկ Քոչարյանը հայտարարել էր, որ մենք ունենք դիրքային առաջխաղացում, բայց Պաշտպանության նախարարությունը կրկին ընդհուպ մինչև վերջին հաղորդագրությունը հայտնում է դիրքային կորուստների մասին, առհասարակ ինչ իրավիճակ է եղել, երբ կրակը դադարեցվել է, ու կամ էլ ինչ իրավիճակում է ու ինչ պայմաններում է դադարեցվել կրակը, արդյոք եղել են զիջումներ կամ զիջումների վերաբերյալ որևէ պայմանավորվածություններ, արդյոք կլինեն համաձայնություններ, այս մասին որևէ տեղեկատվություն դեռ չկա։ Հիմա հայտնի է, որ Ռուսաստանը բանակցություններ է վարում Երևանի հետ կապված մեր երկրին պաշտպանական աջակցություններ տրամադրելու իր դաշնակցային պարտավորությունները կատարելու շուրջ, այս մասին հայտնել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Մեջբերում եմ վերջին իրադարձությունները ապացուցում են այդ գործընթացի կարևորությունը, այդ թվում համապատասխան հանձնաժողովի աշխատանքի անհրաժեշտությունը ռուսական կողմի ներկայացրած առաջարկների հիման վրա։ Պարզվում է, որ կողմերից մեկը համաձայն չէ Մոսկվայում կայանալիք եռակողմ հանդիպման պայմաններին, այս մասին ենթատեքստով հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Հայ-ադրբեջանական երեկվա մարտերը հնարավոր է եղել կանգնեցնել Ռուսաստանի նախագահի միջնորդական ջանքերի շնորհիվ, ասել է խոսնակը։ Հաստատ ինչ-որ փուլում եռակողմ շփումներ պետք կլինեն, բայց որպեսզի դրանք հնարավոր լինեն, անհրաժեշտ է 3 կողմերի համաձայնությունը եւ պատրաստակամությունը, նշել է Դմիտրի Պեսկովը։ Ռուսաստանի նախագահի խոսնակը նաեւ շեշտել է, թե սահմանին ռազմական գործողությունների վերսկսումը լրջորեն անհանգստացրել է Կրեմլին եւ ընդգծել, թե նախագահ Պուտինն է առաջին հերթին ակտիվ ջանքեր գործադրել կրակը դադարեցնելու համար։ Սրա հետ մեկտեղ Կրեմլի խոսնակը նշել է, նման զարգացումներից խուսափելու համար անհրաժեշտ է, որ բոլոր կողմերն իրականացնեն ձեռք բերված եռակողմ պայմանավորվածությունները։ Իրավիճակը կայունացնելու միակ ճանապարհը եռակողմ պայմանավորվածությունների կատարումն է։ Մենք կարծում ենք, որ բոլոր երկրները նախ եւ առաջ պետք է ստանձնած պարտավորությունները կատարեն, դա հենց կլինի նման միջադեպերը կանխելու գրավականը։ Մեջբերման ավարտը։ Հայաստանից վստահեցնում են դեմարկացիայի եւ դելիմիտացիայի գործընթացներին խոչընդոտում է Ադրբեջանը, այս մասին խոսել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ազգային ժողով կառավարություն հարցուպատասխանի ժամանակ, նշելով, որ Ռուսաստանի Դաշնությունը 3 անգամ ներառյալ բացահայտված փաստաթուղթը հանդես է եկել առաջարկով եւ ըստ էության բոլոր 3 անգամները մենք համաձայնություն ենք տվել այդ գործընթացով շարժվել առաջ։ Ընդդիմադիր падգամավոր Տիգրան Աբրահամյանի հարցին, թե ով տվեց կամ ով չտվեց կրակելու հրամանը, վարչապետը պատասխանել էր. մեջբերում եմ. ինչ է նշանակում հրաման է եղել չկրակելու։ Այդպիսի բան չի կարող լինել, որովհետև նախ չկրակելու հրաման գրավոր թե բանավոր հրաման տվողը գործում է պետական դավաճանություն Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք պաշտպանելու գործում, պատասխանել է Փաշինյանը։ Ավելի ուշագրավը գերեվարված հայ զինվորների մասին
տված հարցին Փաշինյանի պատասխանն է եղել, ինչ է արվում նրանց հետ բերելու համար, ըստ էության կամ ինչ իրավիճակում են հիմա հայ զինվորները, ովքեր գերեվարվել են, շրջանցելով այս ամենը Փաշինյանը բավականին ուշագրավ պատասխան է տվել, առաջարկում եմ դա լսենք առանց մեկնաբանության։ Գերիների մասով ես կարծում եմ, որ ժամանակն է, որ մենք գերեվարման յուրաքանչյուր դեպքը պատշաճ ձևով հետաքննենք, որովհետև կներեք Հայաստանի Հանրապետության զինված ուժերում ծառայություն անցնող յուրաքանչյուր անձ ունի պարտականություններ եւ պետք է հստակ բոլոր դեպքերով եւ գուցե թե մենք այստեղ ընդհանրապես սխալ ենք վարվել նաեւ էմոցիոնալ ֆոնի վրա պետք է քննվի ինչ նշանակում գերի ընկնել ինչ հանգամանքներում զինվորական կանոնագրերը հստակ սահմանում են թե որ դեպքում է որ գերի ընկնելը չի համարվում հանցագործություն որ դեպքում է, որ գերի ընկնելը չի համարվում հանցագործություն։ Եվ յուրաքանչյուր դեպքում մենք պետք է քննենք այդ դեպքի հետ գործ ունենք, թե դեպքի հետ գործ չունենք։ Օրինակ ակնհայտ է եւ ձևակերպված է, որ եթե մարդը վիրավոր եւ անգիտակից վիճակում է եւ գերեվարվում է, իհարկե նրան ոչ մի պրետենզիա չի կարող լինել։ Բայց ընդհանուր առմամբ, այդ որ տենց նաեւ պիտի ձեզ կոչ անեմ, խնդրեմ Նաև, որ այդ կարգի լուրերը տարածելուց առաջ մտածենք ստե իշխանության ընդդիմության հարց չի։ Ինչ նշանակում հրաման է եղել չկրակելու։ Այդպիսի բան չի կարող լինել։ Որտեղ նախ չկրակելու հրաման գրավոր թե բանավոր հրաման տվողը ինքը գործում է պետական դավաճանություն։ Հայտնի է, որ անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հանրային հեռուստաընկերության եթերում արված հայտարարությունից հետո հեռախոսազրույցներ են կայացել մի կողմից Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուի եւ նրա հայաստանցի ու ադրբեջանցի գործընկերների միջև, մյուս կողմից էլ հեռախոսազրույց են ունեցել Վլադիմիր Պուտինը եւ Նիկոլ Փաշինյանը, սակայն այս զրույցների վերաբերյալ տեղեկատվությունը կրկին հերթական պաշտոնական ժանրից է, առանց որևէ ենթատեքստերի կամ կարևոր տեղեկատվության։ Այս ամենը մենք կներկայացնենք նաև հաջորդ թողարկումների ընթացքում, սակայն էլ ավելի հետաքրքրական է ռուսական մամուլի անդրադարձը առանձին մի քանի դրվագներ հիմա կներկայացնենք ձեզ, այստեղ բավականին հետաքրքիր մեկնաբանություններ կան, նախ ռուսական Վեդոմստին մեջ բերելով ռազմական փորձագետներին գրում է, որ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը ակնհայտորեն ամեն ինչ կանի, որպեսզի հայ-ադրբեջանական սահմանային այդ հակամարտության մեջ ներգրավված չլինի, իսկ Ռուսաստանը բոլոր ուժերը կներդնի այդ հարցի քաղաքական կարգավորման համար։ Հղումանելով ռազմական գերատեսչության իր աղբյուրներին, Վեդոմստին գրում է, թե Ադրբեջանը պատահական չէ հենց հիմա սրում իրադրությունը։ Մոսկվայի եւ Արևմուտքի ուշադրությունն այսօր կենտրոնացած է Ուկրաինայի եւ Բելարուսա-լեհական սահմանի լարվածության վրա, բայց կարծել, որ Ադրբեջանն իր առջև լայնածավալ ռազմական խնդիրներ է դնում, ինչպես նախորդ աշնանը, վաղաժամ է, խոսքը կարծես մարտավարական դիրքերի ամրապնդման մասին է, գրում է ռուսական հեղինակավոր պարբերականը։ Ամեն ինչ նման է նրան, որ Ադրբեջանը հայկական պաշտպանության թույլ տեղերն է փնտրում, որպեսզի մեկ հարվածով վերջնականապես լուծի Սյունիքի միջանցքի հարցը, ռազմական փորձագետներից մեկին է մեջբերում Մոսկովսկի Կոմսոմոլец պարբերականը։ Կոմերսանտն էլ հիշեցնում է, որ երեկվա մարտերին նախորդել էր ադրբեջանական մաքսակետերի տեղադրումը Սյունիքից Երևան ճանապարհին, որի որոշ հատվածներ անցնում են Ադրբեջանի տարածքով։ Ռուսական պարբերականը շեշտում է, դատելով այն հանգամանքից, որ այդ մաքսակետերը հայտնվել են ճիշտ այն պահին, երբ Հայաստանի իշխանությունները հայտարարեցին այլընտրանքային ճանապարհի կառուցումն ավարտելու մասին, կարելի է ասել, որ մաքսակետերի տեղադրումը նախապես համաձայնեցված էր Երևանի եւ Բաքվի միջև։ Մեջբերման ավարտը։ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հավասարության նշան դնելը շարունակական հայտարարություններն Ադրբեջանի կողմից ուղղակիորեն ընկալվել են իբրև խրախուսանք շարունակելու իր վարքագիծը, ասել է արտգործնախարար Արարատ Միրզոյանը Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական ներկայացուցչությունների ղեկավարների հետ հանդիպման ժամանակ։
Նրա խոսքով Ադրբեջանի այս վարքագիծը հետևանք է այն բանին, որ մեր միջազգային գործընկերները եւ միջազգային հանրությունն առհասարակ պատշաճ եւ հասցեական չեն արձագանքել Ադրբեջանի կողմից ուժի կիրառմանը դեռ անցած տարի Լեռնային Ղարաբաղի դեմ սեպտեմբերի 27-ին սկսած ագրեսիայի ժամանակ եւ այնուհետ նաեւ այս ամիսների ընթացքում իմ նշած հայտարարությունների վարքագծի կապակցությամբ, ասել է Արարատ Միրզոյանը։ Մեր համոզմամբ բոլոր նշածը սադրիչ ագրեսիվ հայտարարություններին եւ գործողություններին միջազգային հանրության արձագանքը չի եղել հասցեական եւ պատշաճ։ Լսենք Արարատ Միրզոյանի ելույթից մի հատված։ Ակնհայտ է, որ այս գործողություններին նախորդել են ամիսներ շարունակ Ադրբեջանի իշխանությունների կողմից շատ հստակ արմենոֆոբիկ, քսենոֆոբիկ հայտարարությունները, ագրեսիվ հայտարարությունները, անթաքույց ուժի կիրառման սպառնալիքները, Հայաստանի Հանրապետության տարածքի նկատմամբ ոտնձգություն նկրտումները, հավակնությունները, ինչպես նաև այսպես կոչված միջանցքային տրամաբանությունը, միջանցքի նկատմամբ միջանցք ունենալու հայտարարությունները, այդ թվում եւ ուժով միջանցք վերցնելու վերաբերյալ ուղղակի հայտարարությունները։ Եվ ուզում եմ տեղեկացնել նաև, որ մեր խորը համոզմամբ Ադրբեջանի այս վարքագիծը հետևանք է նրա, որ մեր միջազգային գործընկերները եւ միջազգային հանրությունը առհասարակ պատշաճ չի արձագանքել, հասցեական չի արձագանքել Ադրբեջանի կողմից ուժի կիրառմանը դեռ անցած տարի սեպտեմբերի 27-ին սկսված Լեռնային Ղարաբաղի դեմ ագրեսիայի ժամանակ եւ այնուհետեւ նաեւ այս ողջ ամիսների ընթացքում իմ նշած հայտարարությունների վարքագծի կապակցությամբ միջազգային հանրության արձագանքը բոլոր նշածս սադրիչ ագրեսիվ հայտարարությունների եւ գործողություններին մեր համոզմամբ միջազգային հանրության արձագանքը հա չի եղել հասցեական եւ պատշաճ։ Եվ կողմերի միջև հավասարության նշան դնող շարունակական հայտարարությունները ուղղակիորեն Ադրբեջանի կողմից ընկալվել են իբրև խրախուսանք այդ վարքագիծը շարունակելու։ Մենք ակնկալում ենք, որ մեր գործընկեր եւ բարեկամ երկրները անհապաղ եւ հասցեական արձագանք կիրականացնեն այս գործողություններին եւ նաեւ կկիրառեն իրենց անմիջական ազդեցությունը Ադրբեջանի Հանրապետության վրա հորդորելու, դադարեցնել սադրիչ գործողությունները եւ ոտնձգությունները Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Հայ-ադրբեջանական սահմանին տիրող կացությանն է անդրադարձել նաև ՄԱԿ-ի պաշտոնական ներկայացուցիչի տեղակալ Ֆարհան Հաքը Նյու Յորքում կայացած ասուլիսի ժամանակ։ Մենք տագնապով ենք հետևում վերջին բռնարարքների մասին տեղեկություններին։ Կոչ ենք անում բոլոր կողմերին զսպվածություն ցուցաբերել, առաջնորդվել նոյեմբերի 9-ի եւ հունվարի 11-ի եռակողմ հայտարարությունների դրույթներով, բոլոր արկա մտահոգությունները լուծել խաղաղ ճանապարհով, երկխոսության միջոցով։ Մենք ցանկանում ենք խուսափել իրադրության հետագա վատթարացումից, հայտարարել է ՄԱԿ-ի ներկայացուցիչը։ Իսկ ավելի վաղ Սյունիքում ծավալված հայ-ադրբեջանական բախումներին անդրադարձել էր նաև ՄԱԿ-ում Ֆրանսիայի մշտական ներկայացուցիչ Նիկոլա դե Ռիվերը, նշելով, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը չի պատրաստվում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ընթացող ռազմական գործողությունների թեմայով հատուկ նիստ հրավիրել։ Այսօրվա համար այսքանն էինք նախատեսել, հարգելի հեռուստադիտողներ, աշխարհում կատարվող իրադարձությունների մանրամասներին հետևեք Հորիզոնի ուղիղ եթերում երեկոյան ժամը 9-ին ամեն աշխատանքային երեկո։ Մենք կհանդիպենք վաղը նույն ժամին, մնացեք խաղաղությամբ, մինչ նոր հանդիպում։ The love for beauty comes in many forms. Timeless architecture. The beauty of a woman. A man with a style. Everyone deserves to enjoy this beauty. Everyone deserves to look great. Especially you, Kosiani.
Գլենդելի հենց սրտում գտնվող Viva Vein կենտրոնում բժշկական գիտությունների դոկտոր Ֆարաջ Հաննա Ալկասն իրականացնում է բարձրակարգ բուժ սպասարկում արյունատար անոթների հետ կապված բոլոր խնդիրներով։ Ստորին վերջույթների անոթային անբավարարության, խցանումների, վարիկոզ երակների, զարկերակային հիվանդությունների եւ երակային այլ պաթոլոգիաների արագ բացահայտում, կանխարգելում եւ իհարկե անհապաղ բուժում նորագույն տեխնոլոգիաներով։ Այստեղ ընդունվում են Medicare եւ այլ գրեթե բոլոր առողջական ապահովագրությունները։ Մանրամասների համար այցելեք վեբսայթ կամ զանգահարեք 818 745 64 63։ Տարիների ընթացքում ձեռք եք բերում սեփականություն, կուտակում եք մեծ գումարներ, իսկ մտածել եք, թե ինչ է լինելու դրանց հետ ապագայում։ Լավագույն որակավորում ունեցող իրավաբան Մարիա Պրիմուշկոն իր բազմամյա հաջողակ փորձով կօգնի ձեզ ժառանգության փոխանցման, կտակ կազմելու եւ ձեր ունեցվածքն ապահով պահելու հարցում։ Estate planning, bankruptcy, personal injury եւ այլ իրավական հարցերով դիմեք MVP Law Group։ Ձեր ընտանիքի ապագան կախված է այսօրվա կայացրած որոշումից։ 818 788 7881։ Արեգս ոնց եմ ուզում ձերքդ բռնել։ Հայաստանն ավելի մոտ է դարձել HiPost-ի հետ։ Ուղարկիր ծանրոց Հայաստան շահավետ պայմաններով, վճարելով ընդամենը $4 1 ֆունտի համար։ Ամերիկայի ցանկացած նահանգից առաքիր ծանրոցդ HiPost-ի Լոս Անջելեսի գրասենյակ, իսկ մենք կհասցնենք այն Հայաստան, քո հարազատի տուն։ $4 ֆունտի համար եւ ծանրոցդ Հայաստանում է։ HiPost, քո մարդիկ ամենուր։ Հայաստանում ամեն 7-րդ ընտանիք տառապում է անպտղությամբ։ Եթե մեզանից յուրաքանչյուրը գիտակցի իր դերն ու ուժը հասարակության մեջ, հասկանա, որ իր թեկուզ ամենաչնչին հանգանակությունը կգումարվի իր նման մտածող միլիոնավոր մարդկանց հանգանակություններին։ Մենք կարողանանք ստեղծել մեր երազած պայմանները մեր երկրում։ Հայ ասոցիացիայի Հայ մանուկ ծրագիրն արդեն ապացուցել է, որ հնարավոր է լինել միասնական։ Ինչպես? Շատ հեշտ։ Հենց քո տված ամսական $1 նույնիսկ կօգնի, որ մեկ երեխա լույս աշխարհ գա։ Գաղափար, միասնություն, հոգատարություն։ Այս 3 բաղադրիչներով ենք մենք առաջնորդվում եւ դրա պտուղները քաղում ենք բոլորս։ Simple Steps բարձրակարգ պտղաբերական կենտրոնն առաջարկում է լավագույն բուժ սպասարկումը նրանց համար, ովքեր ցանկանում են սուրոգատ մայր դառնալ կամ ձվաբջջի դոնոր լինել։ Մենք հասանելի ենք շուրջօրյա, ունենք նույնիսկ բուժքրոջ անհատական այցելություն։ Սա աննախադեպ մոտեցում է, որպեսզի վստահ լինենք, որ ձվաբջջի դոնորներն ու սուրոգատ մայրերը ապահով են, առողջ եւ անվտանգ։ Մենք նաեւ բարձր ենք գնահատում ձեր աշխատանքը։ 818 747 3198 Simple Steps Fertility։ Խոհանոցային պարագաների շուկայում առաջատար եւ որպես ամենաբարձրակարգ վիրաբուժական մետաղներն օգտագործող Salad Master ընկերությունը իր ավանդույթին համաձայն տարին 2 անգամ հաճելի անակնկալ է մատուցում իր բոլոր գնորդներին։ Եվ այսպես, հերթական նորույթը ոսկե շարքի սահմանափակ արտադրանքի ցանկում։ Շտապեք հավելել ձեր հավաքածուն այս ունիվերսալ եւ անչափ գեղեցիկ կաթսայով, քանզի այն արտադրված է սահմանափակ քանակությամբ։ Գործում են մատչելի պայմաններ ինչպես ներկա օգտատերերի, այնպես էլ նոր գնորդների համար։ Մանրամասների համար կապվեք Salad Master-ի ձեր ներկայացուցչի հետ կամ զանգահարեք նշված հեռախոսահամարով։ Eating Right։ Մենք ներկայացնում ենք առողջության եւ հարմարավետության երաշխիքները։